Ժամանակին այս շենքում էր տեղակայված Խորհրդային Միության թեթև արդյունաբերության խոշորագույն ձեռնարկություններից մեկը։ Ազատամարտից հետո Ղարմետաքս կոմբինատը ապրված լեգենդ ու կորսված հիմնաքար էր շատերի համար, բայց ոչ բոլորի։ Մեր երկրում ընդհանրապես պակասում էր, հիմա էլ է պակաս փոքր եւ միջին բիզնեսի սեկտորը։ Ու ղեկավարության մեջ մի հատ գաղափար առաջացավ, որ դա զարգացնելու համար այս շենքը կարելի է կարգի բերել են վիճակը, որ հրավիրել տարբեր ձևի բիզնեսներ, փոքր եւ միջին։ Գաղափարը ողջունելի էր, նրա իրագործումը ցանկալի։ Օրակարգում երկրի տնտեսության դիվերսիֆիկացիան էր, աշխատատեղերի ստեղծումն ու Արցախյան տեքստիլի парքի վերականգնումը։ Պետության կողմից ներդրվեց 1.5 միլիարդ դրամ գումար, բայց ոչ թե նրա համար, որ Ղարմետաքս կոմբինատը վերանվանվի Մետաքս կոմբինատի, այլ որ անցյալ դարի 90-ականներին կիսավեր դարձած շենքը փոխակերպվի հարմարավետ պայմաններով արտադրական տարածքների ցանցի, ժամանակակից չափանիշներին համապատասխան։ Բիզնեսմենները չեն մտածում ոչ հոսանքի մասին, ոչ ջրուցման մասին, ոչ ջրի մասին, ոչ գազի հետ կապված խնդիրներ, ոչ մի խնդրեմ իրանց չունեն։ Իրանք մենակ աշխատացնում են ու շատ նպաստ արենդա է տալիս, այսինքն քառակուսի մետրը 30 դրամ։ Մի քանի տարվա աշխատանքից հետո Ղարմետաքս կոմբինատի շենքը անճանաչելի է դարձել։ Այն վերակառուցվել, նոր շունչ է ստացել։ Շինարարները չհեռացած արհեստավորներն են եկել։ Ղարմետաքս կոմբինատում դարձյալ աղմկում են հաստոցները։ Եվ գրուպ ընկերությունում 45 հաստոցի վրա կիսավարտիկ, շապիկ, զինվորական թիկնոց ու քնապարկ են կառում։ Հիմնական պատվիրատուն Պաշտպանության բանակն է, որի պատվերը հասցնելու համար ամեն օր բացի շաբաթ եւ կիրակի օրերից ընկերության 51 աշխատակիցները մեծամասամբ իբական սեռի ներկայացուցիչներ կտորը ձևում, կառում, փաթեթավորում են։ Երիտասարդ դերձակների կողքին աշխատում են նաեւ փորձառուները մերձակա գյուղերից եւս։ Գեղեցիկ Խանոմյանի համար ամեն առավոտ Այգեստանից Ստեփանակերտ աշխատանքի գալը դեռևս խորհրդային տարիներին դարձել էր առօրյայի անբաժան մաս։ 55-ամյա կնոջը ոչ երկար ճանապարհ կտրելն է հոգնեցնում, ոչ արհեստը, ինչպես եւ նախկինում էր սիրած զբաղմունքից հաճույք եւ աշխատավարձ ստանում, այնպես էլ այսօր։ 4 տարի աշխատում եմ, գոհ ենք, քանի գնում աշխատանքը շատանում է։ Հաստոցի ու թելի ընկերուհիները աշխատում են գործավարձային հիմունքներով, որպես հումք օգտագործում են Հայաստանի Հանրապետությունից ներկրված բամբակյա կտոր։ Բամբակյա կտոր ընդամենը 2 հարկ ներքևում են արտադրում, բայց սանդերքի արտադրածը չի համապատասխանում վերևի հարևանի պահանջներին, որովհետև միայն սպիտակ գույնի է։ Ներկման սարքի բացակայությունը նույնիսկ բամբակյա կտոր արտադրողին է ստիպում կարի արտադրամասի համար այլ գույների կտորներ ներկրել։ Մոտ $2 միլիոն արժողությամբ սարքի ձեռքբերման համար ընկերությունը միջոցներ չունի, դեռ լավատեսությամբ սպասում են։ Արտադրամասում սանդերքի կողմից այնուամենայնիվ որոշակի գումարներ ներդրվել են։ Սովետական արտադրության հաստոցների կողքին աշխատում են արտասահմանյանները։ Այս պահի դրությամբ ենթաուձիք ենք կարում Պաշտպանության նախարարության պատվերը, աշխատում ենք միայն պատվերներով։ Պաշտպանության բանակ, առանձին ձեռնարկություններ, շինարարական կազմակերպություններ, ահա մշտական պատվիրատուները։ Ընդլայնվելու հնարավորությունը կա, բայց շատ քիչ է։ Մեր ապագան միակն է, որ Ղարաբաղից Հայաստանից դուրս գանք, մեր արտադրությունը ուրիշ տեղ գնա, աշխատում ենք այդ մասով։ Արտադրական հնարավորություններն այդ ապագան երաշխավորում են բոնե սպիտակ բամբակյա կտորի մասով։ Գործին տիրապետում են նաև երիտասարդ ջուլհակուհիներ։ Սանդերքը Ղարմետաքս կոմբինատի հնադունակներից է, սակայն այստեղ հաստատված կազմակերպություններից ոչ միայն դրանով է տարբերում, այլև նրանով, որ գործի են դրվում ոչ թե նոր սարքավորումներ, այլ նախկին Ղարմետաքսի ժառանգություն մնացած հաստոցներ։ Հաստոցները, որ սենց տեսնում եք, բոլորը եղել են ժանգոտած, ոչ աշխատանքի վիճակում ու ուղղակի սենց մեկ-մեկ մեծ ջանքեր դնելով մաքրել ենք, հավաքել ենք։ Քանի որ սովետական տարիներին Ղարմետաքս կոմբինատը կար, աշխատում էր, ունեինք հաստոցներ, որոնք մնացել են այդ թվականներից։ Գաղափարը ծնվեց, որտեղ մտածեցինք, որ հնարավոր է վերականգնել այդ հաստոցները ու արտադրություն ստեղծել, այսինքն աշխատատեղ բացել։
Փորձեցինք, ստացվեց։ Սա Սանդերքի ծննդյան պատմությունն է։ Շենքում տեղակայված մյուս 5 ընկերությունները եւս ստեղծման առանձին հետաքրքիր դրվագներ ունեն։ Ընդհանուրը գաղափարն է հավաքվել մեկ տանիքի տակ եւ վերակենդանացնել թեթև արդյունաբերությունը։ Շուտով այստեղ նորից բրդյա թել կստանան։ Այս անգամ շատ ավելի լավ որակի, ինչը ավելի բարձր կարգի կհասցնի նույն հասցեում գործող Ղարաբաղ կարտերի արտադրանքը։ Մտածում ենք, որ դեռ էլի ունենք տեղ զարգացնելու։ Հավանական է, որ գալիք տարում այստեղ կսկսի գործել թվով 7-րդ ձեռնարկությունը, իսկ դա կնշանակի նոր աշխատատեղեր, լրացուցիչ մուտքեր պետական բյուջե։ Այսօրվա դրությամբ 15000 մետր քառակուսի տարածքում աշխատում են 450 մարդ։ Ներդրված գումարի 1/3-ից ավելին վերադարձվել է։ Շենքում աշխատող ընկերությունները միասին արդեն ավելի քան 600 միլիոն դրամ հարկ են վճարել, չհաշված տնտեսության վրա ունեցած ընդհանուր դրական ազդեցությունը։ Եվ դա այն դեպքում, երբ Մետաքսկոմբինատը գործունեության ընդամենը 4 տարին է բոլորում։